Բարևձեզ նախորակիրները։ Նախագահան քննարկեց վարելանույթի դակնաբի խնդիրները։ Ադելության վերացման լավագույն ապացույցը պիտի ըլլա ընդդիմադիրներու ազատ արձակումը։ Ըստ Փաշինյանի Ադրբեջան գտնա փոխադրության ուղիներու վերապացումը խափանել։ Բարևձե սարգելեա գնդիրներ, OTV-ի հայրեն լրատվության ժամն է, որ գրնակցի դել Facebook-ի և YouTube-ի միջոցով, ինչպես նաև լսել վանացայնեն։ Գարավարության գազմության շուրջ երեսփոխանական բարդատիր խորհրդակցություններու մասին շրջանառության թրված ըստույկ տեղեկություններուն համաձայն երկուշաբթի օր ընթաց կրնան առնել հանրապետության նախագահ Զորավար Միշել Աունի նախաձեռնությամբ երեսփոխանական բլոկներուն և անգախ երեսփոխաններուն հետ խորհրդակցությունները, որպեսզի կարելի լանշանակել նոր անձնավորությունը վարչապետության պաշտոնին գազմելու համար նոր գարավարությունը։ Ըստ քաղաքական տարբեր շրջանակներու նախկին վարչապետ Նժիբ Միխաթի գրնա վարչապետի պաշտոնին նշանակվիլ երեսփոխաններուն կողմէ առաջարկվել է ետք, թե ով եւ ինչպիսի պայմաններու մեջ պիտի հաջողի նոր կառավարությունը գազմել, բացարձակապես ալ ոչ մեկ կարևորություն կներկայացնե դնդեսական ահավոր դակնաբին դակ գքած քաղաքացիներուն համար, որոնք ապրուստի, սնունդի, թեղի, էլեկտրականության, վարելանույթի, բժշկության եւ այլ ծանր դակնաբներու մեջ մխրջվել ված, կսպասեն ելքի և լուծում իմա։ Անունները այլևս կարևորություն չունին։ Գենսագանը քաղաքացիներուն փրկությունն է այս ահավոր վիճակեն։ Իրողությունը, որ բացի պատասխանատուներ են, բոլորը գիտեն։ Հանրապետության նախագահ Զորավար Միշել Աուն այսօր Բաբդայի նախագահական բալադի մեջ ընդունեց զբոսաշրջության և ընկերային հարցերու նախարարի պաշտոնագետար Ռեմզիմ Շերրեֆիեն, որուն հետ քննարկեց վարելանույթի դակնաբի հետևանքով հարաճացած խնդիրները զբոսաշրջության մարզի մեջ։ Ապա նախագահ Աուն հանդիպում ունեցավ Լիբանանի մեջ անկլիոթե սպան Յան Քոլարդին հետ, որուն հետ անդրադարձավ երկրի ընդհանուր իրավիճակին, ինչպես նաև Լիբանան անկլիա հարաբերություն ներու զարգացման ուղիներուն։ Տեսպան Քոլարդին հանրապետության նախագահին վստահեցուց, որ իր երկիրը գշարունակե աջակցի Լիբանանին և գգանկնի Լիբանանի ժողովուրդի գողքին իր անցած դժվար այս պայմաններու մեջ։ Հայաստանի ընդդրական գետրոնական հանցնախումբը պաշտոնապես գրանցեց խորհրդարանական արդագարգ ընտրություններուն հաղթանակ ապահոված պատգամավորները։ Նորազգային ժողովը պիտի ունենա 107 պատգամավորներ։ Վարչապետի պաշտոնագետ Նիկոլ Փաշինյանի և նախկին նախագահներ Ռոբերտ Քոչարյանի և Սերժ Սարգսյանի ղեկավարած պատգամավորներն են, որոնք կգազմեն Հայաստանի 8-րդ գումարման ազգային ժողովը։ 107 նոր ընդդիրված պատգամավորներ պաշտոնապես գրանցվեցան ընդդրական գետրոնական հանցնախումբին գոմե։ Պատգամավորները գպատկանին վարչապետի պաշտոնագետ Նիկոլ Փաշինյանի և նախկին նախագահներ Ռոբերտ Քոչարյանի և Սերժ Սարգսյանի ղեկավարած հոսանքներուն։ Գարավարության Երևան նիստին սկիզբ արդասանած իր խոսքի մեջ Նիկոլ Փաշինյան շնորհավորեց Հայաստան և բադիվ ունեմ Թաշինքները խորհրդարան մութ գործելու առիթով։ Ընդրոներու մեծամասնության քվե նստածած քաղաքացիական պայմանագիր գուսակցությունը նոր խորհրդարանի մեջ 71 աթոռ ունի։ Հայաստան Թաշինքը երկրորդ ուժն է 29 աթոռներով, իսկ բադիվ ունեմ Թաշինքը ունի 7 աթոռներ։ Փաշինյանն նաև հայտնեց, որ քաղաքացիական պայմանագիրը վճռական է ժողովրդին դիմացը ստացած իր բարդավորությունները գադարելու իմաստով և պատրաստ է համակորզակցության ադելութենե, հայոյախոսութենե, վիրավորանքե և արժանապատվության նվաստացումը զերծ աշխատանքի, ինչպես խորհրդարանական, նույնպես արդախորհրդարանական ուժերու է։ Դեին է նշել, որ Հայաստան և բադիվ ունեմ Թաշինքները արդեն իսկ հստակացուցած են, որ իշխանություններուն հետ պիտի չկործակցին և խորհրդարանական արմատական ուժեր պիտի ելան։ Իսկ կարելի է շինիչ աշխատանք կատարել և համակործակցիլ ուժի մը հետ, որ քաղաքը գան նկատառումներով գեդաբնթե և գգալանավորե մեր անդամները, հարց տվավ ՀՅԹ Հայաստանի քերակույն մարմնի ներգայացուցիչ Իշխան Սաղաթելյան։ Եթե իրենց կտվի, որ մեր ընկերները կարելի է գեղց մեղադրանքներով ծերպագալ
ընկալել, մեր աչագիցները հետապնդել եւ մեզի հետ շինիչ հարաբերություններ հաստատել, ապա չարաչար գսխալին։ Այս իշխանության բնութագրիչներուն հիմնականը ադելության խոսքի դարաձումն է, հասարակությունը սևի եւ սպիտակի բաժնելով հայտարարեցան։ Սաղաթելյանը սա որ չի հավատար Փաշինյանի խոսքերուն, թե պատրաստ է հրաժարելու սպառնալիքի լեզուեն, ադելության եւ թշնամանքի մթնոլորտեն։ Կարոշչական ամբողջ արշավին ընթացքին Փաշինյանն էր, որ մուրջով մարզե մարզ գշրջեր եւ քաղաքական հագարագորտներուն վրեժ խնդրություններով գսպառնար։ Եթե իսկապես գա մտադրություն կորձակցության եւ ադելության վերացման, ապա շատ հստակ է ուղին։ Ճիշտ այս պահուս ազատ պետք է արձակե քաղաքական բոլոր բանդարգյալները, պետք է դադրեցնե այնինչ, որը սկսած է, ապա միայն ինք իրավունք ունենա խոսելու կորձակցության մթնոլորտի ստեղծման մասին, շեշտեց Սաղաթելյան։ Դեն է նշել, որ Հայաստան Թաշինք են ընտրված երկու պատգամավորներ՝ Արթուր Սարգսյան եւ Մխիթար Զաքարյան, գալանավորված են։ Սիսյանի եւ Մեղրիի նախկին համայնքաբեդերը, ինչպես նաեւ Գաբանի, Կորիսի եւ Սյունիքի այլ համայնքաբեդեր գալանավորվեցան խորհրդարանական ընտրություններեն օրեր ետք դարբեր մեղադրանքներով։ Հայաստան Թաշինք են նաեւ գալանավորված ձեր պատգամավոր Արմեն Չարչյան, որ երկու օր առաջ քրավի դիմաց ազատ արձակվեցավ։ Իսկ ագավին հստակ չէ, թե Արթուր Սարգսյան եւ Մխիթար Զաքարյան ազատ պիտի արձակվին, թե ոչ։ Կորիսի քաղաքաբեդ Արուշանյանի պաստապան Արմեն Մելքոնյան բնդեց, որ երկուքն էլ խորհրդարանական անձ ծեր մխելիություն ունին եւ պետք է ազատ արձակվին։ Իսկ ընդհանուր տադախազը, եթե համարե, որ անոնց քրեական հետապնդումը պետք է շարունակվի, աբազանոնք խորհրդարանական անձեր մխելիութենե զրկելու միջնորդություն պետք է ներգայացնե ազգային ժողովին։ Նոր ազգային ժողովին նախագահի տեղնածուն Ալեն Սիմոնյանն է, փոխնախագահները Հակոբ Արշակյանն ու Ռուբեն Ռուբինյանը։ Երրորդ փոխնախագահը պետք է ընդդիմութենեն ըլլա։ Սաղաթելյանը սա, որ բադիվունեմ խմբակցության հետ խորհրդակցություններ են ետ, պիտի որոշվի տեգնածուն։ Դեն է նշել, որ իշխող խմբակցության ղեկավարը Հայկ Գոջոյան պիտի ըլլա, կարդուղարը Նազելի Բաղդասարյանը, Հայաստան Թաշինքի խմբակցության ղեկավարն է Պաշտպանության նախկին նախարար Սեյրան Օհանյանը, կարդուղարը Հոյիտ Անդամ նախկին նախարար Արձվիկ Մինասյանը։ Իսկ ագավին հստակ չէ, թե ով պիտի ըլլա բադիվունեմ խմբակցության ղեկավարը։ Հայ եւ ազերբայջանական դակնավի լուծման հերանգարներ չգան, մինչ գետնի վրագացություն եւ իրավիճակը օրեոր առավել գսերի եւ վտանգավոր գտարնա, նույնիսկ ըստ երևույթին Մոսկվայի բանակցություններուն ընթացքին գարելի չէ եղած լարվածությունը մեղմացնելու, ջիկերը արդյունավետ դարձնել, որովհետեւ Հայաստանի վարչապետի պաշտոնագետար Նիկոլ Փաշինյան հայտարարեց, որ Ադրբեջան գեհեդաբնտե հարավային Կովկասյան փոխադրության ուղիներու վերապանեցումը խափանել։ Ռուսիա նախագահ Վլադիմիր Պուտինի եւ Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի հետ Նիկոլ Փաշինյանի եւ Իլհամ Ալիևի բանակցություններեն հետ Հայաստանի վարչապետի պաշտոնագետար Կորձերու գադարման ղարավարության նիստին հայտարարեց, որ Ադրբեջան գեդաբնթե հարավային Կովկասյան փոխադրության ուղիներու վերապացումը խափանելու նպատակը։ Ինչպես անցյալի նաեւ այսօր Հայաստան շատ կարևոր առաջնահերթություն կհամարի հարավային Կովկասյան ուղիներու եւ հաղորդակցության միջոցներու վերապացումը։ Մենք պատրաստ ենք շարունակելու աշխատանքը հստակ արդյունքներու հասնելու համար, նշեց ան։ Նոյեմբերի հայտարարության վերջին եւ 9-րդ կետը գսե, հարավային Կովկասի մեջ պիտի վերապացվին տնտեսական եւ փոխադրության բոլոր գաբերը եւ ուղիները։ Հայաստանի Հանրապետությունը պիտի ապահովի փոխադրության հաղորդակցությունը Ադրբեջանի Հանրապետության արևմտյան շրջաններու եւ Նախիջևանի ինքնավար հանրապետության միջև երկու ուղություններով քաղաքացիներու փոխադրության միջոցներու եւ բերներու անարգել երթևեկի եւ փոխադրության իմաստով։ Փոխադրության հաղորդակցության սկողությունը պիտի գդարեն Ռուսիո սահմանաբար զարայության մարմինները։ Գոմերուն համացայնչամբ Միդիաբաովի Նախիջևանի ինքնավար հանրապետությունը Ադրբեջանի արևմտյան շրջաններուն գաբող փոխադրության նոր ուղիի գառուցումը։ Ալիև Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի հետ քննարկումներուն ընթացքին նշեց, որ բոլոր ճանապարհները պետք է բացվին զուգահեռաբար եւ խուսափեցավ խոսել է այսպես կոչված Զանգեզուրյան միջանցքի մասին։ Ան նաեւ մտահոգություն հայտնեց, որ հարավային Կովկասի մեջ ռազմաքաղաքական վիճակը լարված է Հայաստանը մեղադրելով այս լարվածության համար։ Անսակայն ոչինչ չսավ ազերբայջանական զորամիավորումներու մասին, որոնք հայկական դարացներ ներխուժած են։ Պաշինյան պատասխանելով Ալիևի նշեց, որ Ադրբեջանի սաթրիչ քայլերը Հայաստանի Արցախի եւ Հարավային Կովկասի համար սպառնալիքներ կստեղծեն։ Ան նաեւ նշեց այն առանցքային թերը, զոր կգադարեն ռուս խաղաբաները։ Պաշինյան Երևան նիստին ալ խոսեցավ բادرազմական հայկերիներու վերադարձին եւ հայ եւ ազերբայջանական սահմանին վրա ռուս սահմանաբաներու կամ միջազգային թեդերու դեղագայման մասին։ Դեն է նշել, որ Պաշինյան երեք հերացայնային խոսակցություն ունեցավ Ռուսիո նախագահ Վլադիմիր Պուտինի հետ եւ քննարկեց Հարավային Կովկասյան ընդհանուր իրավիճակը։ Այս խոսակցությունը գադարվեցավ Ադրբեջանի նախագահային Մոսկվա այցելութենեն հետ։
Բաքուի ձանար հանցագործություններու տադարանը 3-6 տարվան պանդարգության վջիր արձագեց բադերազմական 13 հայքերիներու թեմ ահապեկչության Ադրբեջանի բեդական սահմանը հադելու եւ աբորինի գերբով զենք եւ զինամթերք բահելու հանցանքներով։ Շիրակցի բահեստազորայինները կերևարված էին անցյալ թեկդեմբերին բադերազմին ավարտեն շապատներ ետ, երբ իրենց դրված հրահանգը գադարելու համար գործեին նահանջել Հադրութի խձապերտ եւ հին թաղեր քյուղերեն։ Երևան տադաբարդի Ալները երրորդ խումբն է, որ Ադրբեջանի մեջ բանդարգության վճիր կստանա։ Ադրբեջանցիները խձապերթեն եւ հին թաղերեն կերևարեցին 60 բահեստազորայիններ, որոնց 30-ը ազատ արձակեցին ագանաբադված տարածքներու քարտեզներուն փոխարեն։ Մարդու իրավունքներու Եվրոպական Ադիանը վճռեց, որ Ադրբեջանի իշխանությունները Հայաստանի քաղաքացի Արթյուր Բադալյանին 30,000 եվրո պետք է վճարե իբրև վնասուց հադուցում 2009-ին մինչև 2011 ադրբեջանական փանդերում մեջ անմարդկային վերապերումի եւ դանդչանքներու համար։ Բադալյան Դավուշի մարզի Հաղարձին գյուղի բնակիչ է, անանդարներու մեջ սունկ հավաքելու ընթացքին մոլորվելով ադրբեջանցի զինվորներու կողմէ քերեվարված էր։ Եվրոպական Ադիանը վճռեց, որ Ադրբեջանի իշխանությունները եվրոպական ուխտին երկու գեդեր խախտած են։ Հայաստանի մեջ կորոնավայրուսի դեմ պատվաստումը կշարունակվի եւ օրական ավելի քան 5000 անձեր կպատվաստվին։ Այս տիվի մեջ չգան զբոսաշրջիկները եւ օդարահպատակները։ Մասնակիցներու համաձայն գշեշտեն, որ Հայաստանի մեջ պատվաստումներու համեմատությունը դագավին շատ ցած է, ինչ որ գրնա համաճարակային խնդիրներու պատճառ դարձան։ Օրական 5000-ը ավելի անձեր կորոնավայրուսի պատվաստ կստանան Հայաստանի մեջ։ Այս տիվի մեջ են առնված այն զբոսաշրջիկները եւ օդարահպատակները, որոնք կպատվաստվին։ Սակայն մինչեւ այսօր չկա հավաստի վիճակագրությունը, թե Հայաստանի մեջ քանի զբոսաշրջիկ եւ օդարահպատակ պատվաստված է։ Կառավարության Երևան նիստին ընթացքին վարչապետի պաշտոնագետ Նիկոլ Փաշինյան հանձնարեց, որ պատվաստված հայաստանցիներու եւ օդարահպատակներու վիճակագրությունները առանցին գադարվին։ 4 ամիսներու ընթացքին Հայաստանի մեջ ընդհանուր առմամբ պատվաստված են ավելի քան 144,000 անձեր։ Մասնակիցներուն համաձայն այս ցուցանիշը շատ ցած է եւ չի գրնար համավարակը կանխարգելել։ Ըստ համաճարակապաններու բնակչության 60-ից 70-ը պետք է պատվաստվի, որպեսզի կարելի կանխարգելել վարագին տարածումը։ Առողջապահության նախարարության հիվանդություններու կանխարգելման ազգային կենտրոնի փոխտնօրեն Կայանե Սահակյան նշեց, որ պատվաստումներու ցած ցուցանիշը չի գրնար կանխարգելել վարագին տարածումը եւ արդեն իսկ Հայաստանի մեջ սկսած է նոր վարագում ներուցիվը բարձանալ։ Նման մտահոգություն հայտնեց նաև առողջապահության նախարարի պաշտոնագետ Անահիտ Ավանեսյան։ Կառավարությունը որոշած է ամբողջական սահմանապահումներ չգադարել, սակայն եթե վարագումներու գշույտը փոխվի, որոշ սահմանապահումներ կգրնան բարդացրվի։ Ներգայիս առողջապահության նախարարությունը բանակցություններ գվարե նոր պատվաստանույթ ներածելու համար։ Եթե բանակցությունները արդյունավետ լան, Հայաստան պիտի ստանա ամերիկյան Johnson & Johnson պատվաստը։ Ներգայիս Հայաստանի մեջ կգիրարգվին AstraZeneca, Sputnik եւ CoronaVax պատվաստները։ Վաղը 24 հուլիս 2021-ին առավոտյան ժամը 11:30-ին Հիվարալիում Հայդակիրը պիտի հյուրընկալ է Հոյտալի Պանանի կենտրոնական կոմիտեի ներկայացուցիչ երեսփոխան Հակոբ Փակրադունին, որ պիտի անդրադառնա լիբանանյան քաղաքական եւ ապահովական վերջին իրադարձություններուն, հատկապես կենտրոնանալով կառավարության կազմության խնդիրներուն։ Հարգելի ագենտիրներ, մեր լրատվությունը հասավ իրավարդին, OTV-ի հայրեն լուրերը գրնակցի դել, այցելելով մեր կայքեչը, ինչպես նաև Facebook-ի և YouTube-ի մեր էջերը։ Ձեզություն։